Այդ հարցին ես անդրադարձել եմ ընդհանրապես իմ հարցազրույցներում, դա իհարկե սուտ է, որևէ հայ ղեկավար չի ընդունել, որ չի ճանաչել Ղարաբաղը որպես Ադրբեջանի մաս, նման բան չի եղել, սա առաջինը արել է Նիկոլ Փաշինյանը, մի էպիզոդ եղել է եւ Ժոզեֆ Բորելը Իլուր աշխարհի դա հայտարարեց, Եվրամիության բարձրաստիճան դիվանագետը, որպես մեծ արժանիք հաստատել է, որ առաջի հայոց ղեկավարն է, որը ճանաչում է Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։